Բարի օրուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Վարանդայի Ֆիզուլի շրջանում որոնողական աշխատանքների արդյունքում այսօր հայտնաբերվել և տարհանվել է պատերազմի մասնակից ևս մեկ զինծառայողի աճյուն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ ռազմական գործողություններից անմիջապես հետո սկսված որոնողական աշխատանքների ընթացքում մինչև օրս հայտնաբերվել է 1580 աճյուն։ Նախորդին վարչապետի պաշտոնակատարը հայտնել էր, որ անհետ կորած կամ գտնվելու վայրն անհայտ 268 մարդ կա։ Հայաստանում այսօր լրության օր է, վաղը հունիսի 20-ին կանալի խորհրդարանական արտահերտ ընտրությունների ընթարաջ, այսօր պետք է լռել, չզբաղվել քարոզով, սա օրենքի պահանջ է։ Ընտրական օրենսգրքի համաձայն քվեարկության և դրան նախորդող օրը քարոզչությունը հրապարակային ելույթների, հրապարակային միջոցառումների, ինչպես նաև տպագիր մամուլի վերգետնյա եթերային հեռարձակում իրականացնող ռադիոընկերությունների և հեռուստաընկերությունների միջոցով արգելվում է։ Ազգային ժողովի ընտրություններին մասնակցում է 25 քաղաքական ուժ, 21 կուսակցություն և 4 դաշինք։ Նախընտրական քարոզարշավի մեկնարկը տրվել էր հունիսի 8-ին, այն տևեց 12 օր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը այսօր հանդես է եկել Facebook-յան ուղերձով, հորդորելով մարդկանց մասնակցել վաղը նշանակված արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Չուշացավ ընդդիմության բողոքը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքի կենտրոնական շտաբից մեղադրում են Փաշինյանին լռության օրը խախտելու համար։ Ըստ ընդդիմադիր Դաշինքի, Փաշինյանի ուղերձը ուղիղ քարոզ էր վարչական լծակների կիրառմամբ։ Հորդորում են կենտրոնական ընտրական հանձնաժողովին անհապաղ նիստ գումարել։ Դատարանը այս պահին քննում է Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավար Արմեն Չարչյանի ձերբակալման դեմ բողոքը, դատարանի Բաքում էլ հավաքվել են նրա աջակիցները։ Ավելի վաղ հայտնի դարձավ, որ դատախազությունը միջնորդություն է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Հայաստան Դաշինքի ընտրացուցակում ընդգրկված Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավար Արմեն Չարչյանին ազատությունից զրկելուն համաձայնություն տալու վերաբերյալ։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը հայտնում է, որ քրեական գործով ձեռբերված բավարար ապացույցներով հաստատվել է Չարչյանին առնչվող ձայնագրության մեջ առկա դեպքի փաստը և բովանդակությունը։ Ըստ գլխավոր դատախազության Չարչյանը ընդունել է ձերբակալման օրը առավոտյան գործընկերների հետ ունեցած զրույցի փաստը։ 3 հատուկ հնչական ծառայությունը հայտնել էր, որ պատգամավորի թեկնածու հայտնի բժիշկը իր ղեկավարած բժշկական կենտրոնի աշխատակիցներին հարկադրել է պարտադիր կերպով մասնակցել ազգային ժողովի արտահերթ ընտրություններին։ ՀԿՑ-ն մեջ բերելով ձայնագրությունից հատվածներ հայտնում է, որ Մայրաթորի հսկողության ներքո գործող բժշկական կենտրոնի ղեկավարը սպառնացել է, որ իր պահանջը չկատարելու դեպքում իր և ողջ տնօրինության կողմից աշխատակիցները արժանանալու են մեջբերում եմ շատ ավելի կոշտ վերաբերմունքի և խիստ անհամարժեք պատասխանի և որ ինքը և իր ղեկավարությամբ գործող ստորաբաժանումների ղեկավարները ստուգելու են, թե ովքեր են մասնակցել ընտրություններին։ Մայրաթորը հաղորդագրություն է տարածել իրավապահ մարմիններին հորդորելով անհապաղ ազատ արձակել Չարչյանին։ Ինչ կլինի, եթե ընտրություններում քաղաքական ուժերից և ոչ մեկը չհավաքի 50%-ից ավելի։ Որ դեպքում հնարավոր է ակնկալել երկրորդ փուլ։ Արդյոք հնարավոր է վերահսկել ընտրողներից, ով ում ձայնը տվեց։ Ընտրական ոլորտի փորձագետը այս և այլ հուզող հարցերի պատասխաններն է տալիս։ Առանց ռեյտինգային ցուցակների, առանց գրիչի ու ընտրության 2 տասնյակից ավելի հնարավորություն։ Վաղը Հայաստանում խորհրդարանական ընտրություններ են։ Ընտրապայքարում 25 քաղաքական ուժ է, դրանցից 4-ը դաշինք։ Խորհրդարան անցնելու համար կուսակցություններին անհրաժեշտ է ընտրողների ձայների 5, իսկ դաշինքների դեպքում 7%-ը։ Մանդատների բաշխմանը մասնակցում են միայն 5 և 7% հաղթահարածները, բայց եթե հաղթահարում են 2-ը, այդ դեպքում նաև 3-րդ ամենաշատ ձայներ ստացած ուժն է անցնում,
խորհրդանումը մասնակցում մանդատների պաշտպանը։ Եթե ուժերից մեկը չստանա 5 պլյուս մանդատ ու 6-օրյա ժամկետում դաշինք չկազմի մեկ այլ ուժի հետ, ապա անխուսափելի են ընտրությունների երկրորդ փուլի անցկացումը։ Կոալիցիա կարող են կազմել առավելագույնը 3 ուժ, կայուն մեծամասնության համար քաղաքական ուժերից մեկին անհրաժեշտ է 54 մանդատ։ Կայուն մեծամասնության համար քաղաքական ուժերից մեկին անհրաժեշտ է 54 մանդատ։ Եթե ստանում է 50 պլյուս, բայց ոչ 54%, կոսը մանդատների եւ դեպքում ստանում է լրացուցիչ մանդատներ։ Այսինքն հստակ ստացվում է, որ 50%-ը ապահովելը արդեն իսկ նշանակում է, որ կունենա կայուն քաղաքական մեծամասնություն։ Արտահերթին մասնակցելու իրավունք ունի ավելի քան 2.5 միլիոն քաղաքացի, հանրապետության ողջ տարածքում վաղը գործելու է 2008 ընտրատեղամասեր։ Արտահերթին 17,000-ից ավելի տեղացի ու արտասահմանցի դիտորդներ 100-ից ավելի լրատվամիջոցներ են հետևելու։ Քվեարկության նոր կարգ է գործելու։ Քվեատուփում գրիչ պետք չէ, ընտրողը պետք է ընտրի իր համար նախընտրելի կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը։ Ընտրատեղամասերի գրեթե մեծ մասում տեսախցիկներ են լինելու, բայց դա չի նշանակում, որ կարող է հանրայնացվել ընտրողի ընտրությունը։ Հիշեցնում ու զգուշացնում է ընտրական ոլորտի փորձագետը։ Քվեարկության գաղտնիությունը չի խախտվում, ոչ ոք տեսախցիկով կամ այլ միջոցով չի կարող հետևել, թե իրենք ինչպես են ընտրում։ Այսինքն այս տեսախցիկները փաստացի այդտեղ են, որպեսզի եթե լինի հարցագործություն, նախտակարծանագրվի, երկրորդ նաև կանխարգելիչ բնույթ ունեն, հա, քանի որ եթե տեսանելի ամեն ինչ ուտեսագրվում է, մարդիկ շատ ավելի պատշաճ վարքագից են դրսևորում, այդ ընտրողներին էլի ոչ մի կերպ չեն կարող վախեցնել, որ տեսախցիկներով հնարավոր է բացահայտել իրենց քվեարկությունը։ Քաղաքացու ընտրությունը ոչ ոք չի կարող վերահսկել, օրենքն է արգելում, քվեարկության գաղտնիության խախտումը պատժվում է տուգանքով 500,000-ից մինչև 700,000 դրամ կամ ազատազրկմամբ 2-ից 3 տարի ժամկետով։ Այլ թեմաների անդրադառնանք։ Հայաստանը ներգրվել կորոնավիրուսի դեմ Սպուտնիկ V պատվաստանյութի նոր խմբականակ 30,000 անձի համար։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ հանրապետությունում համաճարակային իրավիճակի կայունացման նպատակով շարունակվում է պատվաստանյութերի նոր խմբականակների ձեռքբերումը և ներգրումը ռուսական Սպուտնիկ V-ով։ Պատվաստումները նախատեսված են 18 տարեկանից բարձր քրոնիկ հիվանդների, 18-ից 54 տարեկան բուժ աշխատողների, սոցիալական խնամքի կենտրոնների բնակիչների և աշխատակիցների համար։ Իսկ բրիտանա-շվեդական AstraZeneca-յով և չինական կորոնավակով պատվաստումները կարող են իրականացվել 18 և բարձր տարիքի անձանց շրջանում, ըստ դիմելիության կամավորության սկզբունքով։ Միջազգային ուշագրավ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։ Նախնական տվյալների համաձայն պահպանողական Էբրահիմ Ռայիսին հաղթել է նախորդային իրանում կայացած նախագահական ընտրություններում, ընտրությունների կազմակերպման համար պատասխանատու ներքին գործերի նախարարությունը և պետական լրատվամիջոցներն այսօր առավոտյան հաղորդել են, որ Ռայիսի օգտին քվեարկել է ընտրություններին մասնակցած Իրանի քաղաքացիների մոտ 62%-ը։ Տեղական անկախ աղբյուրների փոխանցումը, սակայն, ընտրողների մասնակցության ցուցանիշը բավական ցածր է եղել՝ մոտ 48%։ Ընտրողների պասիվության գլխավոր պատճառն ըստ փորձագետների Իրանի պահապանների խորհրդի կողմից բոլոր ազդեցիկ բարեփոխական տեխնացումների որակազրկումներն, ինչը շատերի համոզմամբ անխուսափելի է դարձրել գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեի հովանավորությունը վայելող Ռայիսի հաղթանակը։ 60-ամյա Էբրահիմ Ռայիսին Իրանի դատական համակարգի ղեկավարն է, հայտնի է իր ծայրահեղ պահպանողական հայացքներով։ Շրջանառվող տեղեկությունների համաձայն Ռայիսին ավելի քան 30 տարի առաջ 1988 թվականին մասնակցել է իրանական բանտերում կազմակերպված արագացված դատավարություններին, որոնց ընթացքում ընդամենը մի քանի ամսում հազարավոր քաղ բանտարկյալներ դատապարտվել էին մահվան։ Միացյալ Նահանգների կաթոլիկ եկեղեցին կարող է արգելել նախագահ Ջոզեֆ Բայդենին մասնակցել եկեղեցական կարևորագույն արարողություններից մեկին՝ հաղորդության ծեսին։ Միացյալ Նահանգների կաթոլիկ եկեղեցու եպիսկոպոսների նախորդին Վաշինգտոնում կայացած ամենամյա ընդհանուր հավաքը ավելի քան 2 ժամ տևած բուռն քննարկումներից հետո քվեների 168 կողմ 55 դեմ հարաբերակցությամբ որոշել է մի փաստաթուղթ մշակել, որի ընդունման դեպքում ամերիկացի այն բոլոր քաղաքական գործիչները, որոնք կողմ են արտահայտվում
հանրության արհեստական ընդհատմանը կզրկվեն հաղորդության ծեսին մասնակցելու իրավունքից։ Նախագահ Ջոզեֆ Բայդենը կտրականապես դեմ է արտահայտվում հանրության արհեստական ընդհատման արգելքի գաղափարին։ Դրա հետ մեկտեղ Բայդենը հավատացյալ է նա Միացյալ Նահանգների երկրորդ կաթոլիկ նախագահն է Ջոն Քենեդիից հետո, որոշ տեղեկությունների համաձայն նաև Միացյալ Նահանգների նախագահը բավական լավ հարաբերություններ ունի Վատիկանի հետ։ Նյույորք Թայմզի տեղեկություններով Վատիկանը փորձել է ներազդել ամերիկացի հոգևորականների վրա, չկարողանալով սակայն նրանց ստիպել հրաժարվել հաղորդության ծեսի վերաբերյալ վիճահարույց փաստաթղթի ընդունումից։ Եվրամիությունը պետք է շարունակի դժվարին երկխոսությունը Ռուսաստանի հետ։ Նախորդին Բեռլինում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ բանակցությունների ավարտին նման հայտարարությամբ է հանդես եկել Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելը։ Russland ist eine große Herausforderung für uns. Russland ist aber auch der große Ռուսաստանը լուրջ մարտահրավեր է մեզ համար։ Ռուսաստանը Եվրամիության մայրցամաքային հարևանն է։ Մենք նաև տեսնում ենք այն հիբրիդային հարձակումները, որոնց թիկունքում այդ երկիրն է։ Մյուս կողմից, սակայն, Ռուսաստանի հետ երկխոսության շարունակությունը բխում է մեր իսկ շահերից, որքան էլ դժվար լինի։ Մենք պետք է շարունակենք այդ երկխոսությունը, եթե իհարկե ցանկանում ենք պահպանել Եվրամիության կայունությունն ու անվտանգությունը, հայտարարում էր Մերկելը։ Գերմանիայի կառավարության ղեկավարի խոսքով Եվրամիությունը պետք է շարունակի երկխոսությունը Մոսկվայի հետ, հաշվի առնելով նաև ռուս-ամերիկյան հարաբերություններում վերջերս նկատվող զարգացումները։ US President Joe Biden sich mit Vladimir Putin als russischen Präsidenten trifft. Ես վստահ եմ, որ երբ Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը հանդիպում է իր ռուսաստանցի պաշտոնակից Վլադիմիր Պուտինի հետ, եվրոպացիները պետք է նույնն անեն, հայտարարել է Անգելա Մերկելը։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ հարցում արդեն 20:00-ին։